Shunt Digital TV. Ներբեռնիր եւ դիտիր ամենօր։ Խոշոր ավտովթար Դիլիջանի ավտոճանապարհին մանկապարտեզի աշխատողներին տեղափոխող ավտոբուսը հայտնվել է Ձորակում։ Պայթուցիկը գործի է դրվել մոտակա չգործող ռեստորանից, նոր մանրամասներ Մելիք Մանուկյանի դեմ մահափորձի գործով։ Յակուտիայում ավելի քան 3 շաբաթ արևի երես չեն տեսել, անտառային հրդեհներ ընդգրկած տարածքը գնալով մեծանում է։ Յուղոտված փետուրներով հարագիրները ըստ ամենայնի չեն կարողանա չվել, մասնագետները պարզել են ավտոտման աղբյուրը։ Թափառող շանուշագրավ վարքագիծը Երևանում կենդանին պոկել է մեքենայի պետհամարանիշն ու տարել։ Բնակարանաշինություն, թե բնակարանների գնման վկայագրեր Գյումրիում դարձյալ քննարկել են անօթևանության խնդրի վերացման օպտիմալ տարբերակ գտնելու հարցը։ Մոսկվայի իշխանությունները ակցիան դարձյալ չեն արտոնել, արդեն մի քանի տասնյակ ձերբակալված կա։ Քաղաքական խմորումներ, խնդիրներ Ռուսաստանի հետ լարի փոխարժեքի ռեկորդային անկում, հարևան երկրում տեղի ունեցող զարգացումների շուրջ քննարկում հեռանկարի դահավանդ։ Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնան։ Այսօր ժամը 13-ի սահմաններում խոշոր ավտոպատահար է տեղի ունեցել Դիլիջան Ճամբարակ ավտոճանապարհին։ Բազմակնիչ ավտոբուսը Գոշ գյուղի տարածքում դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել է բետոնեսյուներին և առաջ ընթանալով հայտնվել է Ձորակում։ Ավտոբուսում եղել է Կոտայքի մարզի Գառնի գյուղի մանկապարտեզի կոլեկտիվը, որը մեկնում էր Գոշավանք։ Վթարի հետևանքով 11 տուժած դիմել է Իրվինգ ՍՊ, դա Դիլիջանի Տավուշ բժշկական կենտրոնն է։ Նրանցից 3-ի մոտ ախտորոշվել է ոսկրերի կոտրվածք, մնացած 8-ի մոտ առկա են թեթև սալջարդեր և քերծվածքներ, բոլորը ստացել են համապատասխան ամբուլատոր օգնություն և այսօրվա մեջ կարծում եմ դուրս կգրվեն։ Թեթև կոտրվածքներ են, մեկի մոտ բացկի կոտրվածք է, այսինքն թևը, ու իրենով կզբաղվեն, ինձ թվում է, իհարկե այդ օրը դուրս կգրեն։ Լոռու մարզի մեր գործընկերները եղել են վթարի վայրում, այս պահին կապի մեջ Անահիտ Կարապետյանն է, բարև Անահիտ, ինչ հաջողվել պարզել վթարի պատճառների մասին։ Վարյոշ, Արտակայում ենք այս պահին գտնվում ենք Դիլիջանում, ասեմ, որ Գառնի գյուղի մանկապարտեզի կոլեկտիվը տեղափոխող 1632 ավտոբուսում նախ եւ առաջ նշեմ, որ երեխաներ չկան։ Դիլիջան Ճամբարակ ավտոճանապարհին Գոշ գյուղի վարչական հատվածն է դա ընդմոտավորապես։ Մեքենան դուրս է եկել երթևեկելի գոտուց ու բախվելով բետոնեսյուներին, նաև էլեկտրասյանը հայտնվել է Ձորակում։ Վարորդը պատմում է, որ 24 տեղանոց ավտոբուսում 21 ուղևոր է եղել տվյալ պահին։ Մեզ հետ զրույցում Արտակ 62-ամյա վարորդը նշեց, որ առաջին անգամ չէ, որ ինքը նման կերպ ճանապարհ է գնում և առաջին անգամ չէ նաև, որ այդ մեքենայից է օգտվում։ Հարցին, թե արդյոք որևէ խնդիրներ ունեցել է ավտոբուսը, նշեց, որ չէ, բողոքներ չկան։ Ըստ վարորդի գազի կլապանն է փակվել, շարժիչն անջատվել է և արգելակման փակումը, վակումը քարացել է։ Նաև մեզ հետ զրույցում վարորդը նշեց, որ 6 տոննանոց ավտոբուսը վայելիս է եղել 150 կիլոմետր ժամ արագությամբ, դիմապակին է ջարդվել և փրկարների օգնությամբ մեքենան դուրս է բերվել Ձորակից։ Մենք այս պահին արդեն փորձում ենք հասնել նաև Դիլիջանի բժշկական կենտրոն, որտեղից ավելի մանրամասն կիմանանք տուժողների առողջական հարցերի հետ կապված, Արտակ։ Շնորհակալություն, Անահիտ։ Նոր մանրամասներ են հայտնի դարձել 3 տեղի ունեցած մահափորձից, հիշեցնեմ, ազգային ժողովի նախկին պատգամավոր Մելիք Մանուկյանի Range Rover և նրան ուղեկցող Nissan Patrol մակնիշ ավտոմեքենաների ընթացքի ժամանակ պայթեցվել էր Երևան-Սևան մայրուղու 15-րդ կիլոմետրի հատվածում գտնվող կամրջի տակ տեղադրված ռազմամթերքը։ Ոստիկանությունը տեսանյութ է հրապարակել։
Օգոստոսի 2-ին ժամը 12:20-ի սահմաններում ոստիկանության կոտայքի բաժնում ահազանգ է ստացվել, որ Երևան-Սևան ճանապարհի 18-րդ կիլոմետրին պայթյուն է որոտացել։ Ինչի հետևանքով վնասվել են այդ պահին ճանապարհով երթևեկած Range Rover և Nissan Patrol Magnish-ի ավտոմեքենաներ։ Դեպքի վայրին ժամանել իրավապահ մարմինների օպերատիվ խմբերը համապատասխան գործողություններով միջոցառումներ իրականացնելու։ Ոստիկանության ծառայողները դեպքի վայրի հարակից տարածքում իրականացրած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզեցին, որ կամրջի տակ տեղադրված պայթուցիկը հեռակառավարվել է դեպքի վայրի հարևանությամբ գտնվող չգործող ռեստորանային համալիրից։ Շինության սենյակներից մեկում կատարված զննությամբ հայտնաբերվել են պայթյունը հեռակառավարելու համար նախատեսված տեխնիկական միջոցներ։ Դեպքի արդիվ քրեական գործ հարուցվեց սպանության փորձի հատկանիշներով։ Ոստիկանության ազգային անվտանգության ծառայության և քնչական կոմիտեի ծառայողները ձեռնարկած օպերատիվ հետախուզական լայնածավալ միջոցառումների ու քնչական գործողությունների արդյունքում օպերատիվ տեղեկություններ են ստացել հանցագործությունը կատարելու մեջ կասկածվող անձանց ինքնության վերաբերյալ։ Դեպքից մի քանի ժամ անց մայրաքաղաքում հայտնաբերվելու հիմնավոր կասկածանքով ոստիկանության կոտայքի բաժին բերման են ենթարկվել 3 տղամարդ, որոնք ձերբակալվել են։ Դեպքի բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ օպերատիվ հետախուզական միջոցառումներն ու քնչական գործողությունները շարունակվում են, կատարվում է նախաքննություն։ Մահափորձի գործով 3 ձերբակալվածները նախնական տեղեկություններով Շիրակի մարզի բնակիչներ են, նախկինում դատապարտված 56-ամյա Արթուր Մխիթարյանը, 45-ամյա Ջեմսիկ Մարտիրոսյանը և 53-ամյա Պետրոս Էլբակյանը։ Սիբիրում շարունակում են մոլեգնել անտառային հրդեհները, հրդեհաշիջման աշխատանքներում ներգրաված է նաև Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Կրակը ավելի քան 3 միլիոն հեկտար տարածք է գրավել, մասնագետները շարունակում են պնդել, որ այս հրդեհը բնապահպանական լուրջ աղետի կարող է հանգեցնել։ 10,000 մարդ, գրեթե 3,000 միավոր տեխնիկա և 70 ուղղաթիռ։ Չնայած այս բոլոր ռեսուրսները զբաղվում են Սիբիրին պատուհասած անտառային հրդեհների մարման աշխատանքներով, կրակը շարունակում է տարածվել։ Հրդեհաշիջման աշխատանքներ իրականացվում են միայն այն հատվածներում, որտեղ կրակը սպառնում է բնակավայրերին։ Մնացած գրեթե 90%-ը չի մարվում։ Իշխանությունները հաղորդում են, որ կրակը մարելն անիմաստ է, չարդարացված ծախսերի հետ է կապված, բացի այդ, դա նաև հիմնավորվում է օրենքով։ Հակառուսական պատժամիջոցների և Ռուսաստանի տնտեսության աճի տեմպերի նվազման ֆոնին դեռ 2015 թվականին երկրի կառավարությունն օրենք էր ընդունել, համաձայն որի մարվում են միայն այն հրդեհները, որոնք սպառնում են մարդկային կյանքերի։ Ոմանք ասում են, որ առաջիկա 2 շաբաթների ընթացքում հրդեհն ամենայն հավանականությամբ ինքն իրեն կմարի։ Իրավիճակին նման լավատեսությամբ է մոտենում Տիեզերական հետազոտությունների ինստիտուտի արբանյակային մոնիթորինգի տեխնոլոգիաների բաժանմունքի ղեկավար Եվգենի Լուպյանը։ Մասնագետի խոսքով Սիբիրում նախկին մի քանի տարիների ընթացքում այրման մակերեսն ավելի մեծ է եղել։ Այս տարվա հրդեհների առանձնահատկությունն այն է, որ հզոր ցիկլոնը ծուխը տարել է արևմուտք, ոչ թե հյուսիսարևելք, ինչպես առաջ։ Դրա հետևանքով էլ թանձր ծուխը կլանել է Սիբիրի խոշոր քաղաքները, տարածվել մի քանի 100 բնակավայրերում և նույնիսկ հասել մինչև Ալյասկա և Կանադայի ափեր։ Սարսափելի ծուխ է, հնարավոր չէ փողոց դուրս գալ։ Երեխաները տանն են մնում, գնում ենք աշխատանքի և շնչահեղձ լինում։ Այս ծուխն իսկական աղետ է, լիովին շնչահեղձ ենք լինում, սիրտս վատ է աշխատում, շատ երեխաներ շնչահեղձ են լինում, ինչ-որ դիմակներ են կրում, բայց դա ելք չէ։ Յակուտիայի բնակիչները բողոքում են, որ արդեն 3 շաբաթ է ծխի պատճառով արևը չի երևում։ Կրասնոյարսկի բնակիչները ծուխը խորհրդանշող սև փուչիկներով բողոքի ակցիա են իրականացրել։ Նրանք քննադատել են իշխանությունների արձագանքը անտառային հրդեհներին, ինչպես նաև պահանջել Կրասնոյարսկի երկրամասի ղեկավարի հրաժարականը։ Բնապահպանները մտահոգություն են հայտնել, որ Սիբիրի հրդեհները կարող են մեծ վնասներ հասցնել մոլորակի էկոլոգիային։ Բացի օդի աղտոտման և գլոբալ տաքացման վտանգից, կրակի էպիկենտրոնում են հայտնվել նաև տարբեր տեսակի կենդանիներ։ Որոշ կենդանիներ բնազդաբար մնում են տեղում և կրակի ճարակ դառնում, մյուսներն էլ փախչում են և փորձում մարդկանցից ուտելիք հայթայթել։ Հրդեհներին զուգահեռ Կրասնոյարսկի երկրամասում քրեական գործ է հարուցվել անտառային տնտեսության նահանգային նախարարության պաշտոնատար անձանց նկատմամբ։ Քննության տվյալներով կասկածյալների անգործության հետևանքով հրդեհի մակերեսը 1 շաբաթում աճել է 60%-ով, հասնելով 3 միլիոն հեկտարի։ Անտառային հրդեհների պատճառով Կրասնոյարսկի երկրամասում, Իրկուտսկի մարզում, Յակուտիայում և Բուրյաթիայում արտակարգ իրավիճակի ռեժիմ է գործում։ Սյուզաննա Չրաղյան, Հորիզոն։
Հայտնի է դարձել Հարարատի մարզի բնակավայրերում արագիլների զանգվածային աղտոտման պատճառը։ Հրազդանգետի տարածքում Սիս համայնքից եկող բաց դրենաժային ցանցում աղբի մեծ կուտակում կա։ Դրան նպաստում է Նաիրիտ գործարանից ձգվող և դրենաժին հատվող խոշոր տրամաչափի չգործող խողովակաշարը։ Իսկ կուտակված աղբի մեջ գերակշիռը ձկնաբուծարանների ճարպոտ թափոններն են, որոնք էլ վերջին օրերին պատուհաս են դարձել արագիլների համար։ Այս թեմայով մեր թղթակիցը զրուցել է ջրային պետական կոմիտեի և բնապահպանության և ընդերքի տեսչական մարմնի ներկայացուցիչների հետ։ Մեր ուսումնասիրությունների արդյունքում արդեն պարզել ենք, որ այստեղ կենդանիների զանգվածային ոչնչացման փաստեր կան, ու ամբողջ նյութերը հավաքել ու արդեն հաղորդում ենք տվել իրավապահ մարմիներին քրեական գործառույթին։ Խնդիրը սննդային յուղի արտահոսքն է, ջրային տարածքներ, որի հետևանքով արագիլները ասենք այդ հակված եկել սնվել են, բացի յուղը, ինչ որ նրա հետ նաև սննդի մնացորդներ են եղել, սնվելուց հետո յուղը աղտոտվել են, այնուհետև փետուրները վնասվել են, փոշի անստել փետուրների վրա, և խնդիրը արդեն բարդացել է, գիտեք, նրանք արդեն չվելու հնարավորություն չեն ունենա, կմնան ձմեռը, և մեր գիտությունների ազգային ակադեմիայի կենդանաբանության ինստիտուտի ձեզրակայությունն ենք ստացել, որ այդ արագիլները արդեն ոչինչ չանան, եթե միջոցներ ձեր չառնենք, այսինքն ինչ հնարավոր է կփորձենք փրկել այդ մաքրելով, լողացնելով եւ այլը։ Իսկ այդ նյութերը արդեն հավաքել ենք, ջրից այդ վերցրած յուղը, բմբուլները, փետուրները այդ արագիլների, քանի որ արագիլները բնադրում են հիմնականում մեր բնակավայրերում, յուղերում, հիմա մոնիտորինգ են կատարում, երևի գյուղապետերի միջոցով հաշվարկ կանեն, քանի բուն կա, քանի արագիլ կա, վերջը մոնիտորինգի արդյունքում կպարզվի, բայց մոտ 70%-ը այդ համայնքների, մի 4-5 համայնքի արագիլների 70%-ը այդ վիճակում է։ Նրանց առողջական խնդիր չկա, օրգանները ամեն ինչը բոլորը առողջ են, ուղղակի քանի որ փետուրները վնասվել են, նրանք արդեն չեն կարողանում թռչել, չեն կարողանում նորմալ սնվել։ Մեր կողմից կատարվեց մաքրման աշխատանքներ, որը շարունակվում է։ Երեք մենք տեղափոխել ենք մոտավորապես 30 տոննա սեկան փորոտիկ և կենցաղային աղբ, և հարակից գյուղի բնակիչներն են իրանց կենցաղային աղբը, անասունների սատկած, անասունների ջանդակները նույնպես գցում են այդտեղ։ Հայտարակ վիճակը, մի 60-70 տոննա էլ մենք կտեղափոխենք, աղտոտումը կանխվի։ Ուրեմն մաքրման աշխատանքների ներկայացրեց գյուղի համայնքապետը, որին մենք խնդրեցինք, որ ամենօրյա ուշադրություն կենտրոնում, ասաց ես ամեն օր մարդ կուղարկեմ մի քանի անգամ գիշերներն են, որ հենց կողություն սահմանեն, գոնե տենց, և ագիտացիա, պրոպագանդա, այնտեղ պատերի ինստոլբեքի վրա կծրեն, որ չի կարելի, մի արեք, փորձում ենք տենց հարցելուցինք։ Ուշագրավ տեսանյութ է տարածել ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Շեդմոն Մարուկյանը։ Մայրաքաղաքի անվտանգության տեսախցիկներից մեկը արձանագրել է, թե ինչպես է թափառող շների խումբը մոտենում կայանած Toyota Camry ավտոմեքենային։ Շներից մեկը պոկում է պետհամարանիշը և տանում։ Մարուկյանը քաղաքային իշխանությունների ուշադրությունը հրավիրում է թափառող շների խնդրին։ Աղետի գոտում տնակների հաշվառման աշխատանքային խումբը այսօր հերթական նիստն է անցկացրել Գյումրիում, խումբը նորից քննարկել է, թե որ տարբերակն է արդյունավետ՝ բնակարանաշինությունը, թե բնակարանների գնման վկայագրերի տրամադրումը։ Դրա համար նոր ուսումնասիրություններ են պետք ոչ միայն բնակարանային շուկայում, պետք է նաև բնակֆոնդի տեխնիկական վիճակը գնահատել։ Հայտնի է, որ հաջորդ տարվա պետական բյուջեից նախատեսված է Շիրակի Լոռու Վարագածոտնի մարզերում շահառու ճանաչված 453 ընտանիքների բնակավապահովման համար հատկացնել 3 միլիարդ դրամ։ Այն հիմնականում գյուղական բնակավայրերի անօթևաններին է վերաբերում։ Քաղաքաշինության կոմիտեի նախագահն է նշում է, որ գումարիչավը դեռ փոփոխման ենթակա է։ Եթե ուսումնասիրվի, որ գյուղերում չկան անհրաժեշտ թվով վաճառքի տներ, պատրաստեն 7.5 միլիարդ ընդհանուր մինչև 11 միլիարդ դրամ հատկացնել բնակարանաշինություն իրականացնելու համար։ 453 ընտանիքների համար ֆինանսավորման հարց քննարկվեց և 3 միլիարդը բոլորս գիտենք, որ արդեն մյուս տարվա բյուջեում նախատեսվել է,
լուծման ուղությունները ավելի հստակեցնելու համար հանձնարարվել է ճշտել, արդյոք տվյալ բնակավայրերում կա բավարար պահանջարկ բնակարանի գնման վկայագրովանելու համար, թե որոշ տեղերում պետք է շինարարություն լինի, թե այսինքն կախված ուղություն է, թե մարդիկ ունեն կիսակառույցներ, որոնք պետք է ավարտին հասցնել։ Ուսումնասիրությունը մարզպետարաններին է հանձնվել, գյուղերի մասով դեռ վերջնական պատկեր չունեն, իսկ Գյումրիի համար առաջարկներ եղան, մոտ 2850 տնակ է հաշվառված, բայց այս փուլում որևէ ընտանիք դեռ շահառու ճանաչված չէ։ Վերջին տասնամյակում կառուցված բնակարանային ֆոնդում ազատ տներ էլ գրեթե չկան։ Բարեգործական ֆոնդերը գրեթե բոլորը մուշտ թաղամասից գնացին բնակարանները, երկրորդ որոշակի բիզնես սկսվեց Գյումրիում, կապված ռուսական բազարի այդ աֆիցերների վարձակալության գնում են շատ բնակարաններ, տալիս են վարձակալության և կարծես թե թաղամասը փակ է այլևս, որպես բնակարանի շուկա մնացած թաղամասերում երկաշարից հետո կառուցված շենքերում կան, բայց իրանք արդեն շարքից դուրս են եկել։ Առաջարկվեց, որ պետությունը հոգա քաղաքի բնակվոնդի վերանորոգումներ հարց ու հատկացնի ընտանիքներին։ Հաջորդ տարբերակը քաղաքի վթարայինների ամրացումն է, որտեղ ազատ բնակարաններ կան։ Ամեն ընտանիք առանձին մոտեցում է պետք ցուցաբերել ու տեղերում Բրանիսլավ ոչ ոք չի կարա Երևանից գա այդ որոշում կայացնի։ Գիտեք, ասենք սա է ճիշտ նայածքը։ Սրանք դեռ առաջարկները, որոնք դեռ քննարկվելու են, իսկ ավելի ռեալ ըստ պատասխան հանատուների ֆինանսավորում չպահանջող խնդիրների լուծումն է, խոսքը տնակների ազատմանն է վերաբերում, առանց ֆինանսներ ծախսելու հնարավոր է բնակարան ստացած ու դեռ տնակներում ապրող ընտանիքներին ստիպել իրենց բնակարաններ տեղափոխվել ու տնակը քանդել։ Մանրամասնորեն պետք է քննարկվի ամեն դեպքը առանձին, որովհետև ստացված տվյալները եթե վերցնենք զուտ թվային, հա, առանց խորանալու, թե դրա տակ ինչ է թաքնված, ստացվում է, որ մարդը ունի բնակարան կամ ասենք սեփական տուն, այսինչ գյուղում, այսինչ քաղաքում, բայց երբ որ խորանում ես, տեսնում ես, դա ուղղակի մի անձի վրա է ձևակերպված, ընտանիք մեծացել է, ունեն երեխաներ և այլ, բազմաթիվ ընդ է խնդիրներ է գոյանում։ Ունենք դեպքեր, երբ որ մարդիկ ժամանակին ՊԳՎ-ով բնակարան էին քննել արդեն 3-4 քառակի վտանգություն ունեցող շենքերում, ինչը երթին առաջացրել է լուրջ խնդիրներ։ Հիմա Անտառավան 26-ում ունենք ընտանիքներ, ովքեր ՊԳՎ-ով են քնել բնակարան։ Այս նշանակում է, որ նաև ՊԳՎ-ի հետ մեխանիզմները սահմանելուց արդեն ունենք ցուցակ այն շենքերի, որոնք ունեն վտարանության աշխան, և որպիսի այդ դուպլիկացիա չունենանք հետագայում, այս խնդրի պետք է նաև որոշակի մեխանիզմ ունենա։ Փակ տնակների քանդումը եւս հնարավոր է արագ կազմակերպել, այլ համայնքներում սեփականություն ունեցող Գյումրիում տնակներում բնակվող ընտանիքին աջակցություն չի լինելու, նրանց տնակները եւս ժամկետներում քանդման ենթակա են, ու ամենակարևորը ըստ քաղշին կոմիտեի պատասխանատուների տնակների շրջանառությունը բացառող քայլեր անելն է, սա եւս կկարգավորվի օրենսդրական ճանապարհով։ Ոստիկանության զոր տվյալներ ենք ստացել, ակնհայտ է, որ հասցեների մի մաս կա, որոնք ֆիզիկապես գոյություն չունեն արդեն վաղուց, բայց այստեղ ընտանիքներ են հաշվառված, այս խնդիրն էլ պետք է մաքրել, այսինքն ինքը ֆիզիկապես տնակ չի վերացնում, բայց հասցեների մասով ճշտումը պատկերը բավականին լավացնում է։ Բանաձևը հետևյալն է, մեր այս ազգաբնակություն ինձ դուր չի գալիս, մեր ազգնա, մեր ժողովուրդնա, բոլորին պետք է ուշադրության կենտրոնը պահել, անխտիր։ Դա չի նշանակում, որ բոլորին պիտի բնակարանով ապահովենք, բայց բոլորի հարցերը պետք է լուծվի։ Աշխատանքային խումբը նախատեսում է մինչև հոկտեմբերի 1-ը նշված խնդիրների լուծման ուղղությամբ օրենքի նախագծեր մշակել ու կառավարություն ներկայացնել։ Այն օրինական ստանալու դեպքում մինչև տարեվերջ հնարավոր է տնակների թիվը մոտ 800-ով պակասեցնել։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։ Լրատվությունը կշարունակենք Շանթինյուզում։ Մոսկվայի իշխանությունները ակցիան դարձյալ չեն արտոնել, արդեն մի քանի տասնյակ ձերբակալված կա։ Քաղաքական խմորումներ, խնդիրներ Ռուսաստանի հետ, լարի փոխարժեքի ռեկորդային անկում, հարևան երկրում տեղի ունեցող զարգացումների շուրջ քննարկում հեռանկարի տաղավարը։ Նշված թեմաներին կանադառնանք Շանթնյուզի եթերում, Շանթի եթերում լրատվություն այսքանն էր։ Thank you.